որ այդ 54 տոկոսով ասում է կառավարության պարտքը, այդ մենք գիտենք, ընդհանուր պարտք է այդում կենտրոնական բանկի, անցնելու է 60%-ը, թե չէ, և մենք քանի տոկոսի են գալու այդ պետական պարտքի, որտեղ սահմանափակումներ ունենք պետական պարտքի մասին օրենքով, ասենք ՀՆԱ-ի ուրեմն 3%-ը պետքա բյուջեի դեֆիցիտը չգերազանցի, եւ այլն։ Հիմա 60%-ը գերազանցելու կամ 60%-ի շեմը փոխելու խնդիր չի դրված, այն շարունակվում է պահպանվել որպես առավելագույն շեմ, բայց առաջարկվող տարբերակով ֆիսկալ կանոնների նոր փաթեթով նախատեսում են, որ կլինեն այն կտրվի այն ճկունությունը, որը հնարավորություն կտա որոշումներ կայացնել, և այդ կոշտ կանոնների պայմաններում լավագույն լուծումներ է գտնել։